Ռազմաճակատում հրաշքով փրկված 27-ամյա կամավորական Հովսեփ Ղազարյանն առաջնագծում 9 ընկեր է կորցրել։ Շունչը կոկորդում քարանում է նրանց մասին խոսելիս, բայց ասում է, սա պետք է վերջին ու հաղթական պատերազմը լինի։ Երբեք չի մոռանալու, թե ինչպես է իր ընկեր Արցախի հերոսի բարձրագույն կոչման արժանացած Մենուա Հովանիսյանն իր վրա վերցնելով հակառակորդի կրակը փրկել իրենց խմբին։ Մենուային ու մյուս ընկերներին խոստացել են, որ այս կռիվն այլևս չի կրկնվելու, ապրելով են հաղթել։ Հանգիստ ձեռնով ասեց, իսկ հիմա անում ենք հետ դարձ ու խփում ենք սրանց, այդ պահին պտտվեցինք, հակառակորդի մեծ խումբ էր մի քանի մետրի վրա նայում մեզ, Մենուան միանգամից կրակ բացեց իրենց վրա, թույլ տալով, որ մենք պտտվենք, կարողանանք իրենց վերացնենք ու հերոսաբար, գիտակցաբար զոհվավ այդ մարդի ժամանակ։ Զինվորական ծառայություն չանցած Հովսեփն առաջնագիծ է մեկնել նաև 2016-ի ապրիլյան քարորյային։ Հեղափոխությունից հետո դադարելով քաղաքականությամբ զբաղվել, փորձում էր գինու սեփական արտադրությունը հիմնել, բայց պատերազմն ամեն ինչ խառնեց իրար։ Մի քիչ էլ ու իր սրտի զարկերը ռազմիդաշտում կանգնելու էին։ Այս զգացողությունն ունեցել է, երբ հակառակորդի կործանիչը հարվածել է իրենց դիտակետին, պայթյունի ալիքը երկու անգամ բարձրացրել է մարմինն ու ցածնետել, բեկորային բազմաթիվ վնասվածքներ է ստացել, բայց շուտ հանձնվողներից չէ։ Ինչ բախտ ունես, անգամ ոտքիդ մատներն են տեղում մնացել, կատակել են ընկերները։ Այդ պահին չէի կարողանում տեսնել, որովհետև իմ քթից, ականջներից, աչքերից արուն էր գալիս ու համարյա թե չէի լսում, միայն խուլ ձայներ էի լսում ընկերներիս գոռոցները, որ ասում էին, «Էս ոնց էս փրկվե բան»։ Հետո աչքերս փորձեցին լվացնել, տեսնել աչքերս տեղում է թե չէ, կապեցին բինտով, որ չվնասվի, որ չբացեն, որովհետև ամբողջը այրված էր և պատրաստված էր, արուն էր գալիս։ Հիվանդանոցի ճամփան եմ հիշում, որ երևի իմ գնացած ճանապարհներից ամենաերկարն էր, կենսական ֆունկցիաներից շնչելն էր մնացել, զուտ կարողանում էի շնչել, փորձում էի մտքիս մեջ ինչ-որ բաներ մտածել, ոչ մի բան չէր ստացվում, ուզում էի նույնիսկ մտքիս մեջ մեկին գումարած մեկը հաշվեի, երկուս ոչ մի կերպ չէի կարում ստանայի։ Գրպանի բջջային հեռախոսը եթե չլիներ, բեկորը նաև ծունկն էր մտնելու։ Ջարդված հեռախոսում զոհված ընկերների նկարներն են, ասաց ամեն գնով պետք է վերականգնի դրանք։ Առաջնագծում ընկերացել է նաև ժամկետային զինծառայողների հետ, որոնք ըստ Հովսեփի իրենց կազմակերպվածությամբ ու մարտունակությամբ ուղակի հրաշքներ են գործում։ Թե մեր ժամկետայիններն ինչ արագությամբ էին կրակը ղեկավարում, ինչ արագությամբ էին կրակում, հակառակորդին պատասխանում, կրակակետերը ճնշում, ուղակի ֆանտաստիկայի ժանրից էր։ Հովսեփի ծնողներն ասում են, 20 օր շարունակ մինչև որդու վիրավորվելը իրենք զանգից զանգ են ապրել։ Գոհար Հարությունյանը որդուն երկրորդ անգամ է ռազմաճակատ ուղարկել, իսկ դրանից առաջ ամուսնուն Տիգրան Ղազարյանին է 90-ականներին Արցախյան պատերազմ ուղարկել։ Շուշիի ազատագրմանը մասնակցած տղամարդու կոչն է ծնողներին. «Եթե ձեր տղաները պատրաստ են գնալ ռազմաճակատ, միայն սատարեք նրանց»։ Ամուսնացած ենք այդ ժամանակ արդեն։ Ղարաբաղից ընդ ենք ասում իրան։ Հա, ինքը Շուշիից հետո է ծնվել, Շուշիի արդյունքը, Շուշիից հետո, այ տենց կատաղած։ Երեխեքը շատ առումներով մեզանից ավելի լավ են մտածում, ոչ մի մայր, ոչ մի հայր չի ուզենա իրա որդին զովի, բայց հայրենիքը թանգա, եթե ձեր երեխեքը որոշել են, արգել պետ չի կանգնել, հետո իրանք չեն կարա նորմալ ապրեն։ Մեկ ամսից ավելի է, ինչ ռազմաճակատում է նաև կամավորական Արթուր Մելքոնյանը։ Երկու օրով վերադարձել էր, բայց ճակատ մեկնելիս ազատությանն ասաց, հաղթանակով են վերադառնալու։ Թիկունքից իրենց հասած քաղցրեղենից էլ քաղցրեն դրանց հետ ուղարկվող երկտողերը։ Մուրաբա անկավ մեզ, տենց չեմ, զինվորի մայրեր գրե, տղաս, որդիս, խնդրում եմ առողջ եղիր, շուտ վերջանա Աստվածտա խաղաղություն տա ու անպայման հետ կգաք։ Էդի որ տենում ես ու կարդում ես, եսիմ, էդ մի փոքր նամակն էլ արդեն քեզի դուխա տալի, որ դու մենակ չես։ Առաջնագծի ժամկետային զինծառայողները կամավորական Արթուրին էլ են զարմացրել, ասում է, զենքի պակաս չունեն, բայց անգամ ձեռքի տակ ընկած զենքով անվրեպ տանկ են խոցում երիտասարդները։ Էն որ տանկին կարում են գրանատամիոտով խփեն, էն որ անհնար է տենց տանկերին, թազա նոր տեխնիկական տանկերին խփի զինվորը, որը որ ես իմ աչքով եմ տեսել, բաներ կան, որ իսկականից զարմանում ես, էլի, ոնց կարա սովորական բանակը կռվի շատ ուժեղ տեխնիկայի դեմ ու հաղթի, ու մի գրամ հող չտա, ու էդ իսկ մեր զինծառայողներն են, զինվորներն են, 18-20 տարեկան երեխեքը։
Ադրբեջանական կայքերը տարածել են իրենց խմբի լուսանկարն ու նշել, թե կադրում երևացող բոլոր զինծառայողներին սպանել են։ Արթուրը շտապեց որդիներից լուր չունեցող իր ընկերների ծնողներին տեղեկացնել, դա ապա տեղեկատվություն է։ Բոլորը ողջ են, պարզապես անվտանգությունից ելնելով ու շուշ են կապի դուրս գալիս, ինքն էլ հիմա գնում է նրանց միանալու։ Բոլորը ողջ են, բոլորի ծնողներին բարևում եմ ու շնորհակալ եմ, որ այդպես առյուս տեղեկ են ծնել։ Երկու կամավորականներն էլ վստահ պնդում են, թիկունքի տրամադրությունն արագ առաջնագիծ է հասնում։ Հորդորում են այստեղ միասնական լինել, չպարակտվելու, անպայման հավատալ հաղթանակին։